ամառը ամենալավ ժամանակն է ճանապարհորդությունների եւ գուշակել որտեղից եմ ես այս ամառը սկսում իմ ծրագրերի շարքը աշխարհի ամենահեքիաթային քաղաքի Նյու Յորք Նյու Յորքում ուժեղ անձրևա Նյու Յորքի հարթակապեն ամենամեծն է ամենահամեղը 65 այսպես է կոչվում այն լաունջը որը Rockefeller Center-ի 65-րդ հարկում է The New York Palace Ամերիկայի 10 luxury հյուրանոցներից մեկը որտեղ մենք մնում ենք ամենագեղեցիկ տեսարանը ամենագեղեցիկ քաղաքի Rockefeller Park-ը ու տեսեք թե ինչ է այստեղ կատարվում